իմ առաքելությունը բավականին բարդ է, որովհետև իրավական կողմը այնքան ծիծաղելի է, այնքան անհեթեթ, որ դժվար է դրանց տալ իրավական գնահատական։ Տեսեք, 2019 թվականից այս շինծու գործը կարված է, եւ մինչեւ հիմա երեք նախաքննության մարմիններ չեն կարողացել ոչ քիչ թե շատ ողջամիտ ձևով ցույց տալ, որ կա հանցագործության փաստ, կա հանցավոր արարք։ Եվ առավել եւս իրենք չեն կարողացել որևէ կերպ ցույց տալ, որ Արմեն Աշոտյանը դրա հետ որևէ առնչություն ունի։ Սա արդեն ցույց է տալիս, թե ինչ մակարդակի է հասել Հայաստանում իրավական ու դատական համակարգը, որտեղ որ կարգում են շինծու գործեր, որտեղ երևակայությանը սահման չկա այն հարցում, թե ինչպես կատարել իրենց տրված հանցավոր հրամանները։ Իսկ հանցավոր հրամանը այս երկրում տալիս է մեկ անձ՝ Նիկոլ Փաշինյան։ Տեսեք ինչ է կատարվել։ Տեղի ունեցել սովորական գործարք, գնվել է գույք, գնումը կատարել է բժշկական պետական համալսարանը և արմիությունը։ Գույքը գնվել է, այդ գույքը մինչև հիմա գոյություն ունի, այդ գույքի արժեքը հիմա շատ ավելի մեծ է, քան այն գումարը, որով որ գնվել է այդ գույքը։ Եվ այս պայմաններում մեղադրանք է առաջադրվում փողերի լվացման, պաշտոնական դիրքի չարաշահման և վատնման հոդվածներով։ Նշված երեք հոդվածներից որևէ մեկը որևէ ձևով չի կարող առնչություն ունենալ այս գործի հետ, որովհետև փողերի լվացումը նախատեսում է, որ պետք է լինի հանցավոր ճանապարհով ստացված ինչ-որ մի գումար, որը փոխակերպվել է, որը փորձել են օրինականացնել։ Նման բան չկա, քրեական գործում չկա և որևէ ձևով դա չի հնարավոր, չի հիմնավորել։ Երկրորդը, պաշտոնական լիազորությունների չարաշահումը հնարավոր է պաշտոնատար անձի կողմից միայն այն ժամանակ, երբ որ պաշտոնատար անձը ունի այդ լիազորությունը, բայց այդ լիազորությունը իչարս է գործադրել։ Գործադրել է ոչ թե իր ծառայողական պարտականությունների նիշա, այլ գործադրել է իր կամ անձնական կամ խմբակային շահադիտական նկատառումներից ելնելով։ Արմեն Աշոտյանը լինելով այն ժամանակ նախարար, լինելով հոգաբարձուների խորհրդի նախագահ, չի ունեցել որևէ լիազորություն կապված գործարքի իրականացման հետ։ Հետևաբար ինքը չէր կարող ընդհանրապես չարաշահել իր լիազորությունները։ Այստեղ ևս չկա որևէ իրավական փաստարկ, չկա որևէ ողջամիտ կասկած, որ Աշոտյանը կարող էր այդ հոդվածով ինչ-որ հանցավոր արարք կատարած լինել։ Հիմա հանրադառնանք վատնմանը։ Սա իդեպ նոր է ավելացվել, սկզբում այդ հոդվածը չկար, բայց ինչ է նշանակում վատնումը։ Վատնումը նշանակում է, որ դուք գույքը վերացրել եք, չկա, դուք դա օգտագործել եք ձեր սեփական նպատակներով, բայց գույքը կա, ոչ մեկը դա կասկածի չի ենթարկում։ Հետևաբար վատնման վերաբերյալ այդ հոդվածը նույնպես որևէ իրավական հիմք չունի։